Սարի Գենասյան ինչ է ասել։ Անդրադարձել է ձեր վերջին հայտարարությանը, ասել է մարդիկ կան այստեղ Բերլին էին գնում, Շուշի էին ազատագրում։ Ինքը արդեն այդպես բաներ էլ է խոսում։ Այո, Այդ ով է ասել, Վահագը թե Սարիկը։ Սարիկն էլ է ասել այսօր։ Սարիկն էլ է ասել, որ այստեղ որևէ մեկը պատերազմ չի ուզում, բոլորը Հա, խաղաղություն են ուզում։ ուրեմն ես որ ասում եմ, սա ռեպետիցիան է Բերլինը գրավելու, կամ ասենք Արևմտյան Հայաստանը հետ բերելու, ուրեմն Արցախը հետ բերելու, մի բան ասեմ ձեզ, լեննականցի եթե լինեն, լեննականցի գյումրեցի լինեն, հումորը կհասկանան, հասկանալի է։ Ով դա սերիոզնի է ընդունում, դրանք լեննականցիներ չեն, գնան իրանց գեղերը, տնեն իրանց թեկնածությունը, բռնվան, որ լեննականցի չեն, աղջիկ ջան, տեսար ոնց բռնեցինք։ Հետո ասում են, թիկունքին ենք կանգնած Գյումրի։ Գյումրի լեննականցին ինչ բանը, այդպես բանը չի հասկանա, որ կատակներն է պետք է ընդունեն, բան առանց կատակի։ Եթե մենք հիմա իրար հետ քայլենք, դու ճանապարհին հա կխնդաս, որովհետև մենք լեննականցին չի կարա կատակ չանի։ Այդքան բան։ Պարոն Ղուկասյան, Այո։ այդ նոր թվարկված մարդկանց անունները, որ գործընկերս տվեց, ձեզ նաև մեղադրել են նրանում, որ Ղարաբաղ ասելով Գյումրին թալանածները նորից ակտիվացել են, եւ դուք Ղարաբաղի, Արցախի մասին խոսում Ով է խոսում, ով է խոսում, ով է խոսում դրան։ Դա այն ժամանակ 12 տարեկան երեխա էր, ամաչում էր ինձ տեսներ, կամ հələ ինքը հələ պիտի քաղաք չի, հələ իրանք գիտես գծի հետևը մեր գյուղն է, մեր գյուղերը գծի հետևն է, բան, հələ այնտեղ որ եկել են մեծամասնությունը մեր կողքի գյուղերից են եկել, ես գյուղացոնց է ցավը տանեմ, բայց հələ գնայենք հələ իրանք լեննականցի են, հələ պիտի գան քաղաք, հələ մարդկանց երեսը պիտի տեսնեն, հələ պիտի նայենք ով է թալանել, հետո այդ որտեղ է թալանված կոմա, ինչ գործ է հարուցված, որ ով է ասել որ թալանած։ Հələ մի հատ այդ թալանը որտեղ է, հələ մի հատ ցույց տվեք էլ այդ թալանը։ Խելոք մնան, այդ բառերը սոռսական, մի հատ բան գիտենան, որ դավաճանի կողքին կանգնածը կոնկրետի դավաճան է, ուրիշ բան չունեմ ասելու։ Մեղք են, իրանք մեղք են, որ գնացել են այդ դավաճան մարդկանց հետ ճանապարհ են գնում։ Դավաճան ամենասարսափելին է, ինչ բերես չբերես, դավաճան անունի հետ ոչ մի հոմանիշ չի կարող իրար հետ համաբան անել, էլի սենց հավասարը հավասարին գնալ։ Ինչ մնում է թալանածի հետ կապված, մենք կյանք ենք տվել քաղաքի համար, առաջի գող ավազակը իրենք են, որ անում են այն, ինչ որ ժողովուրդը հիմա տեսնում է։ Էլ դրան չեմ էլ ուզում անդրադառնալ, որովհետև նավտալինի հոտ է գալիս։ Դե ինձ մի բան պիտի կպցնեն, ինչը, պիտի մի բան խոսան։ Հիմի էդ էլ արդեն նավտալինի հոտ է, արդեն անց է գնացել։ Մեղադրանք է, ինչ էլ ներողություն, ասում է թեկնածուն, 9 թեկնածուներից մեկն ունի Թուրքիայի կացության քարտ, բայց անունը չտվեց։ Ում մասին է խոսքը, դուք գիտեք ով ունի թեկնածուներից Թուրքիայի կացության։ Ես գիտեմ, որ թուրքերը ինձ 24 ժամ տվեցին ու կուզեին կալանավորեին։ Մնացածի մասին գնացեք մտածեք։ Ես էլ եմ կողմնակից, որ ասենք պետք է ով մի քանի անգամ շատ Թուրքիա է գնում, պիտի նայես, թե ինչի համար է գնում։ Հետո ես մի անգամ Սլաբոդկի կանանցից շատ քչեր է, որոնք Թուրքիա են գնում, մարդկանց ականջները պոգել եմ, թե ինչ եք կնկտանցը թողնում Թուրքիա գնան։ Նենց որ հələ ընտուպել, մտել եմ, իրանց են ամեն չեմ ուզում խոսալ, արա դրանք зато վրեսաղես թուրքերը վրես են նապաջենի սաղ։ Դաշը դրանց այն ամենակարևորի գերեզմանի վրա է թկել եմ թուրքերի մեջը ինձ 24 ժամ են տվել։ Դե հաջողություն։ Էլ բան կա սա։ Նաև ասում էին քաղաքացիական պայմանագրին ընտրելուց ընտրում են հենց քաղաքացիական պայմանագրին, բայց եթե օրինակ ընտրում են Մարտուն Գրիգորյանին, ընտրում են Ռուբեն Մխիթարյանին, մյուսին, ընտրում են Վարդան Ղուկասյանին։ Ուրեմն լսի, ուշադիր լսի։ Ընդհանրապես, եթե այս երկրում տրանսգենդերները եւ ԼԳՏՊ-ն արտոնյալ պայմաններում են եւ դրանց մեջը նրանք խրախուսում են նմանատիպ մարդկանց ու իրանց միջի 80%-ը տրանսգենդեր ու ԼԳՏՊ-ի աշխատողներ են, ապրողներ են։ Էլ դրանց մասին ինչ խոսանք, ով են դրանք։ Դրանք առաջներում Եղիա Մարգարեն բերեց հրապարակը լցեց, վառեց։ Եղիա Մարգարեն, գիտես դա, այդ պատմությունը գիտես։ Եւ Հայաստանում էլ նմանատիպ մարդիկ ընտում գաղութներում նույն հաց բանի ամանից չեն օգտվում։ Դրանց առանձին են գցել։ Հիմա դրանք դարել են երկրի բանը, ես չգիտեմ ինչերը, հաջողություն։ Դրանց ժամանակը հասյալ է եւ ինչքան անեն, բեսպալեզնի է, որ հայը նմանատիպ ձևով ապրելակերպ ունենա։ Էս է դրանց աղին մենք ալրմաղը Փոշիմալի Հակոբը ու բանը Պիլիգեձոկային։ Սա ալրմաղով պիտի բան անենք, տարբերենք, թե ովքեր են դրանք։ Մաղելու ենք, աղջիկ ջան։ Դրա Всё, գնաց։ Վերջ, էլ ինչ ասեմ, բարև ձեզ։ Հակավորը քեզի պես պետք է լինի։ Առանց էլախրանիչների ալխեին պետք է մանկա։ Այ հին քաղաքի տղեկ են, հին, հին, ապրեք ցավերը տանեմ, ապրեք, շնորհակալություն։ Ապրես, ապրես։ Ոնց է մեր լավ ընկերը։ Յա, նայ, սա հադիկ-հադիկ տղեկ են, հադիկ-հադիկ։ Հիմի մի քիչ լենագանցիկ խեղճեցել են, փողից խեղճեցել են։ Գիտես սրանք ինչ տղեկ են սաղ, ամեն մեկը հələ սրանց հետ թող երթան գաղութը նստին, կամեր նստին, ես էլ հետներ դեղնիմ։ Նայենք էլ ով լավ տղա դուրս կու գա։ Հələ մի օրում ես նպես կդնեմ, որ ոնց սաղ իրար հետ, ես էլ հետները։ Երթան գաղութ, նայենք ով տղա դուրս կու գա այդտեղ։ Ենթամշակույթ եք քարոզում, Դե Ազիզ ջան, ինչ քերական։ Ես լավ մարդու մասին եմ ասում։ Հա, երեխեք։ Սաղ մտքերդ պահեք, բան չունես ասելու։ Գնացինք։ Հաջողություն, հաջողություն։ Այ, Վիլեմի տղե, նայ։ Հերնու հորողբերնոր, էլելեր ինչ է, նոր կիմանային դոնք։ Թենիկ ավտոյով բանով, BMW-ով մտավ, հերը գրուզավիկ զլով կմտներ, Կոստանյանը, Ռուբիկը, Լեմբելը, Վիլեմը, որ ելնեին այն ժամանակ, նոր կիմանային թե Լեննագանը որտեղ։